Զորավար Սեփուհ Պատմաքաղաքական Վերլուծական Կենտրոնում, կենտրոնի տնօրեն, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Ներսիսյանի հետ քննարկելու ենք ներհայաստանյան քաղաքական օրակարգը եւ Հայաստանի շուրջ ստեղծված անվտանգային միջավայրը։ Բարև ձեզ։ Պարոն Ներսիսյան, այսօրվա մեր հարցազրույցը սկսենք մի այսպիսի շատ քննարկվող, ինչ որտեղ նաեւ վիճահարույց եւ ինտրիգային հարցով։ Վերջերս Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը Facebook-յան ուղիղ եթերում մի այսպիսի հայտարարություն արեց, որ դեռևս 2018 թվականին գալով իշխանության Նիկոլ Փաշինյանը ունենալով բարձր լեգիտիմություն կարող էր եւ պետք է ժողովրդի հետ անկեղծ խոսելով հենվելով Մադրիդյան սկզբունքների վրա, որին քիչ ուշ կանադառնանք, Ադրբեջանի հետ հաստատեր խաղաղություն ի վերջո տարածաշրջանում լուծելով նաեւ այս հակոնֆլիկտային իրադրությունը, որը Իրանից ենթադրում էր Արցախյան արտալեղման 5 շրջանների վերադարձը անմիջապես, երկու տարածքների, Քարվաճառի եւ Լաչինի միջանցքի վերադարձը 3-ից 5 տարվա ընթացքում եւ դրա դիմաց ստանալ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի հնարավորություն եւ հետագայում նաեւ կարգավիճակի հարց, եթե ստացվեր իհարկե։ Ինչ եք կարծում, եթե մի պահ պատկերացնենք 18 թվականը, Նիկոլ Փաշինյանը նորընտիր վարչապետ, բարձր լեգիտիմություն, որքանով դա հասարակության կողմից կընկալվեր որպես հայանպաստ եւ ազգային շահերից բխող, հա, քաղաքականություն, որտեվ ամեն դեպքում բավական հեշտ է post-factum, այսինքն փաստերից հետո հայտարություններ եւ դատողություններ անելը։ Անաչար լինելու համար պետք է շեշտել, որ Նիկոլ Փաշինյանը չէ, ով ուզում է լինել այդ 18 տվին, եթե գար իշխանության, այն ժամանակ, երբ որ ժողովրդի մեծամասնությունը, չէ, հավատում էր նրան, ժողովրդի մեծամասնությունը գտնում էր, որ վերջապես ազատվեց Սերժ Սարգսյանի ռեժիմից, որը նույն Ռոբերտ Քոչարյանի ռեժիմի շարունակությունն էր, չէ, համարվում ոչ ժողովրդավարական, ավելի շատ ավտորիտար համակարգ հիշեցնող։ Եթե գնար այդպիսի քայլի, հաստատ ժողովուրդը նրան կհամարեր դավաճան, որովհետև դուք պատկերացնում եք, ես ասում, անաչառ լինելու համար պետք է շեշտել, հիմա ով ինչ ասես ասում է, ով ինչ ձևի ուզում է մեկնաբանում է, չէ, ինչպես ասել է բոլորը, իմաստուն են դար, բայց գոյություն ունի անաչառություն, գոյություն ունի ճիշտ, ով սուտ է ասում, մի օր է սուրտը կբացահայտվի, ստի պոչը միշտ կարճ։ Պատկերացնում եք, որ վեր կենար Նիկոլ Փաշինյանը, ու գնար այդ մադրիդյան սկզբունքներով ու ինչ-որ մի բան ստորագրեր, չնայած այդ ժամանակ արդեն մադրիդյան սկզբունքները չէին, այդ ժամանակ կար արդեն Ղազանյան փաստաթուղթը, որը նույն Լավրովյան պլանն էր, դրանք ըստ էության ընդհանուր առմամբ քիչ էին տարբերվում մեկը մյուսից, բայց այստեղ գիտեք ինչն է ամենակարևորը, կարևորը նա է, որ եթե Նիկոլ Փաշինյանը տվյալ պահին գնար դրան, իմիջալոց Սերժ Սարգսյանը նախանցած տարի կարծեմ հայտարարեց, որ եթե ինքը մնար ստորագրելու էր Ղազանյան փաստաթուղթը, ուրեմն Նիկոլ Փաշինյանը կկործներ անմիջապես ժողովրդի մեջ իր վարկանիշը, եւ էլի ժողովուրդը եւ ընդդիմադիրները Նիկոլ Փաշինյանին կհամարեին դավաճան։ Այսինքն նրանք դավաճանի պիտակը իրենց վրայից ուրիշի վրա, իրենց վրայից գցելու ու ուրիշի վրա դնելու խնդիր ունեին։ Մադրիդյան այդ ուրեմն սկզբունքները դրանից առաջ Քոչարյանի շրջանում բանակցությունները, մենք էլ եք այդ մասի խոսել, ընդհանրապես առաջին նախագահից հետո բոլորն էլ բանակցել են այդ խնդրով, որ փողզիչում այն ինչ տան, ինչ պահեն։ Հիմա այստեղ բայց ուրիշ մի հատ հարց կարող է լինել, այսինքն Նիկոլ Փաշինյանը ըստ իս պետք է ընտրեր կամ նա, կամ նա, այսինքն պետք է ինքը այսպես աներ, ինչպես որ ինքը կարծեմ երեք խորհրդարանում հարց ու պատասխանի ժամանակ չէ ասաց, որ դրա համար կարելի է ինձ դատել, որ ես
չեմ ասել որտեղ են կանգ առել, ընդ որում իրեն այդ խորհուրդը տվել էր առաջին նախագահը 19 թվի ամռանը, որ դες ուր է կանգ առել Սերժը, ուրեմն կամ դու պատվավոր դուրս կգաս այս խնդրից, ճիշտ լուծում ընտրելով, կամ էլ կխայտառակվես։ Ու ինքը հետո ասաց, ես այդ մասին գիտեի։ Հիմա, այսինքն, հիմա ինքը կարող է գնալ դրան, որը իմ կարծիքով ամենաճիշտն էր եւ որը դարձյալ էլի կարծում եմ, որ ճիշտ կներ, եթե 1997-98 թվականին իրականացվեր եւ այդ առիթով Լևոն Տեր-Պետրոսյանին կանգեց ճանային, երկու դեպքում էլ իրեն կհամարային, բան, կհամարային դավաճան։ Բայց այս սկզբունքները, այսինքն որտեղից որ նրանք ավարտել էին այստեղից շարունակելու դեպքում, իրեն դավաճան համարելը չէր, ուրեմն գնա հնդացս, ուրեմն այն զոհերի, որոնց մենք տվեցինք պատերազմի ժամանակ, այսինքն մենք կարող ենք խուսափել պատերազմից եւ այս զոհերից, բայց դավաճանը կմնար։ Դեք հիմա որ մենք սարը դատենք, առաջին նախագահից սկսած մինչև հիմա, ում չեն ասում դավաճան։ Չէ, բոլորին էլ ասում են դավաճան։ Հիմա դու ինձ ձևի ես տալիս, կռվով ես տալիս, զոհերով ես տալիս, թե փողզիչումով ես տալիս, այդ դավաճան պիտակավորումը կա, այսինքն այստեղ պետք է ունենալ են քաղաքական համարձակություն, էլի են, որ սա է ճիշտը, պարզ բացատրել ժողովրդին, բայց ժողովուրդը ամեն ինչ ճիշտ չի, որ հասկանում է, բոլոր քաղաքական գործիչները, որ մի բան ասում, այ ժողովուրդը սա է ուզում, ժողովուրդը նա ուզում, ես հավատացնում եմ ձեզ, որ ժողովրդի 20%-ը հազիվ լրջորեն խորամող է լինում այդ խնդիրներից, մնացածը ոչ էլ պատկերացում ունեն խորքային առումով, թե դրանք ինչ են նշանակում, բայց այստեղ ուրիշ մի հատ բան էլ կա, այդ մադրիդյան սկզբունքները ինչ էին նախատեսում, այդ ձեր ասած, մադրիդյան սկզբունքները, այո, նախատեսել էին այդ 5 շրջանը, հետո 2 շրջանը, 5+2-ներ, էլի 5+2 ծրագիրը, որը գնալով ավելի բարդացավ, բայց ես մի ուրիշ բան էլ ասեմ, ճիշտն ասած, ես չգիտեմ ինչի երբեմն մտածում եմ, որ կարող է դեպքում էլ Ալիևը չհամաձայնվեր, որովհետև 2002 թվից հետո արդեն մեր հարևան Ադրբեջանի ռազմական կարողությունները գնալով ավելանում էին, դա 90-ական թվերը չէին էլի, եւ մենք հետ էինք մնում եւ նրա խնդիրը բնականաբար Արցախի ներողություն, Ադրբեջանի տարածքային ամբողջականության ապահովումն էր, իսկ ինքը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չէր պատկերացնում, ուրեմն այլ չի ուզում պատկերացնել առանց Արցախի։ Այսինքն ուզում եմ ասել, որ չի բացառում, որ այդ դեպքում էլի չհամաձայնվեր, ինչպես որ ասենք հայր Ալիևը չհամաձայնվեց, չէ, բանի Կիևստուի մետ օբլի պլանը Մեղրու հետ փոխանակել, հետո ընդհանուր 1998 թվականի հետ ընդհանուր պետության այդ ծրագիրը, բայց այստեղ ուրիշ ուժեր էլ կան, մենակ մեր երկու հարևան պետությունները ղեկավարության դիրքորոշումներով չէին պայմանավորված, արտաքին ուժեր էլ կային, որոնք այս Ղարաբաղի խնդիրը օգտագործում են ելնելով իրենց քաղաքական շահերից։ Հիմա ոնց որ իշխանությունները Արցախի խնդիրը օգտագործում կամ շահարկում էին իրենց իշխանությունը պահելու համար, ընդդիմությունը օգտագործում էր իշխանությունը գցելու, իշխանությունը հասնելու համար, եւ մինչեւ հիմա դա շարունակվում է, արտաքին ուժեր էլ կան, որոնք էս Արցախի խնդիրը պահում են, շահարկում են, կամ մեր կամ Ադրբեջանի կողմին մատուցում են մահակ կամ բլիթ, ելնելով իրենց այս տարածաշրջանում ունեցած ընդհանուր քաղաքական ցան դրույթներ։ Բայց այդտեղ, պարոն Արսյան, նաև չմոռանանք Արցախի անկլանի մասին, հաղթած երկիր, ճիշտ է չճանաչված, ովքեր որ տվյալ ժամանակաշրջանում մեծ ազդեցություն ունեին հայաստանյան քաղաքական եւ հատկապես Արցախի կարգավիճակի այդ բանակցություններում։ Եթե մի պահ մի կողմ թողնենք անձը Նիկոլ Փաշինյանի, որպեսզի որևէ կողմնակալության դրսևորումներ չլինեն, չնայած մեր ունկնդիրները կարծում եմ քաջատեղյակ են, որ մենք մաքսիմալ իրականությունն ենք փորձում վերլուծել,
Նախ պիտակավորումների մասով, նույնիսկ ընդդիմությունը, որ այդպիսի պիտակավորումները տալիս, նրանք նշում են, որ դա պարզապես քաղաքական գնահատական է եւ ոչինչ ավելին, այսինքն բնականաբար չկա մեկ հստակ փաստ, որ բերեն, օրինակ այս հիմքով դուք համարվում եք դավաճան եւ այլն։ Սա, եթե մի կողմ թողնենք նույնիսկ սա, լավ, ինչ պետք է աներ այդ ժամանակ 2018 թվականին Հայաստանի Հանրապետության իշխանության եկած անձը, մի կողմ թողնելով կոնկրետ անուններ, եթե մի կողմ թողնենք, որտեվ փաստացիորեն այսպես է ստացվում, եթե մենք գնում ենք մադրիդյան սկզբունքներով, ապա առանց պատերազմի, առանց զոհեր տալու, ցավով եմ նշում դա, զոհերի մասով վերադարձնում ենք 7 արտալեղման շրջանները, սակայն ինչպես դուք նշեցիք, երաշխիքներ չեր լինելու հետագայում, արդյոք Արցախը որպես այդպեսին անկախ կճանաչվեր թե ոչ։ Փաստացիորեն ընտրվեց երկրորդ տարբերակը, այսինքն առաջին տարբերակի բացառման արդյունքում ստացանք պատերազմ, եղան մեծ զոհեր, ունեցանք տարածքային կորուստներ, եւ այս դեպքում եւս իշխանությունները քննադատվում են արժանանալով այդ քաղաքական գնահատականին։ Արդյոք չենք կարող այստեղ երրորդ տարբերակ գտնել, ինչպես դասական քաղաքական գործիչներից մեկն է նշում, չկար որևէ այլ տարբերակ ըստ ձեզ, որը կարող էր քիչ թե շատ առնվազն հետաձգել իրադարձությունները ռազմական իմաստով կամ առնվազն Ադրբեջանին կրկին վերադարձնել բանակցային դաշտ։ Տեսեք, դուք ներկայացրեցիք հարցադրումների մի փունջ, մի շղթա, որոնցից ամեն մեկը մի պատասխան է ենթադրում։ Նա Ղարաբաղյան կլանի մասին։ Ղարաբաղյան կլանը Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականի այդ ընթացքում եւ հրաժարականից հետո քայլել է համընթաց երկրորդ նախագահի հետ, երրորդ նախագահի հետ։ Խոսակցություններ են շրջանառվում, վարչապետն էլ, չէ՞, ասաց, որ Սերժ Սարգսյանը դիմել է այդ գնալով այդ Կազանյան փաստաթղթի ստորագրմանը, նրանց համաձայնությունը ցանահասնելու համար եւ այդ կարս-կարս երկի հետ կապված Ստեփանակերտի առումով, չէ, համադրել է, որ կարող է այսպես որ գնաք, երկեք, նաև նույն երկե, որ Ստեփանակերտն էլ, չէ, կորցրեցիք, նրանք գնացել են այդ նույն ճանապարհով, են գնացել։ Հիմա այստեղ ընդդիմության հետ կապված, դուք մի երկրորդ ձեր հարցադրումների երկրորդ մաս, չէ, որ ասացիք, ասենք բաներ են իրոք ասում, որ չկան այդ փաստեր։ Մենք ասել ենք, չէ՞, մենք էլ տեսնում ենք, ասենք, հայտնում եմ ինչ-որ փաստաթուղթ է Բրյուսելում, այսպիսի մի փաստաթուղթ, չգիտեմ ինչ եւ այլ եւ այլ, վարչապետ ասում է, այսպիսի փաստաթուղթ չկա։ Իմ անկողմնակալությունը դուք գիտեք, եթե չկա ինչ-որ մի բան, ես չեմ կարող օդի մեջ վերլուծություններ անել, բայց հիմա հետեւյալը ես կուզենայի մատնանշել, ընդդիմադիրների, ուրեմն նման հարցադրումների հետ կապված, որ դուք ինչ-որ տվեցիք, ծախեցիք, դավաճանեք եւ այլ եւ այլը, ուրեմն ես հենց այդ նոյեմբերի 9-ի համաձայնագրի մի երկու օր հետո եմ գրել, դավաճաներ փնտրելը դեռ շուտ է, ուրեմն ես պետք է հետեւյալը ասեմ, եւ եթե էլի է նախկինում ասել եմ, ոչինչ, կրկնությունը կարևոր է այս առումով, սա շատ արմատական հարց է։ Ուրեմն եթե դու ընդդիմություն ես խորհրդանում, այսինքն ավելի փոքրամասնություն ունես, որ ֆրակցիա ես, եւ դու գնացել ես կոալիցիայի, չէ՞, Քոչարյանի ժամանակ, Սերժ Սարգսյանի ժամանակ, եւ ունես պորտֆելներ, ճիշտ է, ուժային կամ արտաքին գործերի նախարարության պորտֆելը, չէ՞, համենայն դեպս դու կառավարության նիստերին մասնակցում ես, դու տեղյակ ես պետության անցուդարձից, դու կառավարության մաս ես, ուրեմն դու գիտես կառավարության ղեկավարը ինչի շուրջ է բանակցում, իսկ այդ բանակցությունները գնացել են փողզիչումների շուրջը, ասեցել ավելի վատ ծրագիր, ընդհանուր պետության, որ Արցախ չկա, Արցախը եւ Ադրբեջանը կազմում են մի ընդհանուր պետություն, Մեղրին, այսինքն Զանգեզուրը, չէ՞, հիմա գիշեր ցերեկ ասում են Զանգեզուրով միջազգ, միջազգ, միջազգ,
Այդ միջազգի վերաբերյալ էլ առանձին փաստաթուղթ չկա, թող թե եթե կա, թող մեկը բերի մտցնի մեր աչքը։ Բայց ես ասել եմ, կարծեմ, 9-րդ կետի մասին նոյեմբերինի համաձայնագրի, որը էլի միջանցքի նման մի բան է եւ ավելի շատ ձեռնտու է արևմուտքին հիմա։ Հիմա ասենք, եթե նրանք գիտեն, որ իրենց կառավարությունը, կառավարության ղեկավարը, նախագահը երկրի այն ժամանակվա բանակցել է նույն խնդրի շուրջը եւ իրենք էլ մաս են կազմել այդ կառավարությանը, ուրեմն նրանք նույնպես գնացել են այդ նույն ճանապարհով։ Չէ, նույն ճարապարով, այսինքն կտալ։ Հիմա երրորդ ձեր հարցադրումը, երրորդ մասը ձեր հարցադրումը։ Ինչ կարելի էր անել։ Ուրեմն իմ խորին համոզմամբ մենք այսպիսի կրիտիկական իրավիճակի մեջ չենք հայտնվի, եթե Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո Նիկոլ Փաշինյանը շարունակեր բանակցությունը։ Բանակցությունները, եթե նա շարունակեր, բանակցությունները պատերազմից խուսափելու ամենաճիշտ տարբերակն էին։ Բայց ինչպես հայտնի է, դուք էլ գիտեք, գրեթե բանակցություններ չընթացան եւ այդ հեղափոխության, այդ էйֆորիայի, այդ չգիտեմ ինչով պայմանավորված ամեն ինչ գնում էր այն ժամանակ ժողովրդավարության, ժողովրդական թավշյա հեղափոխության այդ իրողության շուրջը, որը որպես բրենդ, ոնց որ թե մենք փորձում ենք վաճառել արևմուտքին, որը այդ հեղափոխության ցանը անմասն չէր, բայց հիմա ժամանակը արդեն ցույց է տալիս, արդեն ապացուցվել է, որ այդ ժողովրդավարությունը, տեսեք, հիմա իշխանական ամենավերջին ուղակներով շատ շրջաններում քիչ է խոսում այդ հեղափոխության մասին, էլի, որ ժողովրդավարության քողի տակ ուրիշ խնդիրներ էին լուծվում, եւ նաեւ մեր ռազմական ղեկավարների, գեներալիտետի սխալները։ Կարող էլի եմ ասել, չգիտեմ, կարող այստեղ մեր տաղավարում, թե այլ տաղավարներից, բազմիցս ես ասել եմ, ձեզ քաղաքական գործի չկարող է գործել քաղաքական սխալներ, չէ, որոնք կարող են հանգեցնել պատերազմի։ Բայց պատերազմում պարտության պատճառը պետք է որոնես դու հրամանատարության մեջ, գեներալիտետի մեջ, չէ՞։ Հիմա ով ինչ ուզում է ասի, տեսեք, ինչեր են, չէ՞, հնչում, անաչար լինելու համար ասեն, դիտավորյալ սարքեցին, օրինակ, հա, փաստեր կա, ասենք, օրինակ, Շուշին կարելի էր պահել, այդ Արեգա Բարձունքից, որ գլխավոր շտաբի պետներ են ժամանակ, թե Միքայել Արզումայանն է, որ հրահանգ է տվել իջեք եւ այլ, կարող են Շուշի պահել, բայց հիմա Գերագույն գլխավոր հրամանատարը, ասենք, կա նրա համար, որ պատերազմի, ասենք, թե հրաման տա, չէ, հաշտության պայմանագիր կնքի, չէ, բայց երբ որ նա տվեց պատերազմի հրամանը, ընդհանուր առմամբ էլի վերանանք Հայաստանից, արդեն պատերազմի ամբողջ բեռը ասում է հրամանատարությանը, զորահրամանատարությանը, այսինքն հիմա վերցնենք Ռուսաստանը, չէ, Պուտինը, որպես գերագույն գլխավոր հրամանատար, սկսեց պատերազմը Ուկրաինայի հետ, որը մինչև հիմա պատերազմ չեն իրանք համարում, հակամարտություն, չէ, բայց այդ ամբողջ գործողությունը ո՞վ է ղեկավարում, գեներալիտետը, չէ, այսինքն գեներալիտետը ինքը սխալներ է թույլ տվել, որովհետև եղել են անտաղան հրամանատարներ, բանակը իր տեղում չի եղել, սակայն դա չի նշանակում, որ մենք պետք է դնենք հիմա, ինչպես որ արվում է, եւ ամբողջ մեղքը գցել այդ մինչև 18 թիվը եղածի վրա, երբ որ բանակում եղել են, ամեն ինչ էլ եղել է, դա ոչ մեկը չի կարող, չնայած մենք ինքներս նույնիսկ որ վերցնենք, որ ասենք եղել է մեզ, որ ասեն, մենք չենք կարող փաստեր ներկայացնել, թե ինչ է եղել, դա մեր դա համապատասխան մարմինները պետք է, բայց հաստատ եղել է, էլի, այնուհանդերձ 18 թվականից հետո Հայաստանի ուրեմն իշխանությունները համակարգված չեն գործել, այլ քաոսային են գործել, եւ այդ կարգախոսները եւ այլ, եւ այդ ճշնամուն խեղդել բնում, նոր պատերազմ, նոր տարածներ եւ այլ, եւ այլ, դրանք առիթ էին Ալիևի համար, որ սկսի պատերազմը, եւ ի տարբերություն 90-ական թվերի վերջին կամ
տարածքի իրադարձությունները, այստեղ Ալիևը իրեն ավելի ամուր էր զգում, որովհետև Էրդողանի պես ուժեղ քաղաքական գործիչ կար իր թիկունքին, նաև Իսրայելը կար եւ այլ եւ այլ։ Մեր պատերազմը մենակ Ադրբեջան, այդ հարցում երկրորդ կարծիք չի կարող լինել, որ մեր պատերազմը չի եղել միայն Ադրբեջան դեմ։ Հիմա բանակցություններով բոլոր դեպքերում հնարավոր էր այդ բոլորից խուսափել։ Իսկ հիմա այն պրոցեսները, որոնք ընթանում են, երկու կողմից էլ ես ասեմ անկեղծ, դա դրվատելի բաներ չեն, էլի, որ անդադ կռիվ է գնում, թե ով է ճիշտ, ով սխալ, ասեմ, նստում հարցեր են տալի կառավարությանը, թե դուք այս ասեցիք, թե այս գյուղը տվեցիք, այդ գյուղը տվեցիք, պատերազմի ժամանակ այսպես եղավ, ինչի հոկտեմբերին չկանգնեցրեցիք, ոնց որ թե հավերժական վեճ լինի, լավ, դա անցել է, չէ, լավ, բոլորն էլ մեղավոր են, եթե մեղավորության, եթե մեղավորներ ենք փնտրում, բոլորն են մեղավոր են։ Այ օրինակ ես մի բան եմ ասեմ, եթե հարցուն եք, խնդրեմ։ Ասեք, տեսեք, ես երբեք չեմ լսել, որ Հայաստանի երրորդ հանրապետության առաջին նախագահը, օրինակի համար, Նիկոլ Փաշինյանին համարի դավաճան։ Ես չեմ լսել, նա նրան չի ասում դավաճան։ Նա ասենք ասել է ազգակործան պատուհաս, չգիտեմ ինչ, որը կարելի է վերագրել առաջին նախագահի կողմից նրա քաղաքական գործունեության նկատմամբ ոչ դրական վերաբերմունքին, չէ, բայց նա չի ասել դավաճան, քաղաքական գործիչը կարող է անել քաղաքական սխալներ, չէ, չի ասել նա դավաճան, որովհետև դավաճան, երբ որ ասում ես, դրա տակից պետք է դուրս գաս, այն որ ասում ենք, այս հողը տվել են, այն հողը տվել են, այս են արել են, հիմա ես չգիտեմ, դա մինչև դա ինչ-որ մի փաստաթուղթ չգա, ես հիմա գիտեմ մի փաստաթուղթ ու դրանից բխող երկու փաստաթուղթ, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը համաձայնագիր, էլի, այսինքն դավաճան, դա ասել դա, նա դավաճան էր, նա տալիս է մեր հողերը, չգիտեմ ինչ, ես դա ծայրահեղ մոտեցում եմ առաջ համարում, երբ որ կգա պահը, երբ որ իրոք ինչ-որ մի բան կդրվի սեղանին, որ ստորագրվել է, որ ես բաները, ես տարածները իրոք և այլը տվել եմ ես առանց ինչ-որ բանի, որ կարող էի պահել և այլ, մենք էլ կարող այստեղ նստենք ու ասենք, որ նրանք դավաճան։ Եթե ամփոփենք, այո, կանգնեցնելու պատճառը բանակցություններն են, որոնք չեղան։ Միգուցե քաղաքական ամփորձությունը, միգուցե ուժերը դրսի, շատ ուժեր, որ այստեղ ես խաղն է խաղում, հանգեցրել են դրան։ Եվ ներողություն Արմեն Սարգսյանը, որը անփառունակ փախավ։ Պատերազմի հետ կապված վերջին հարցը, խնդրեմ ձեր կարծական դիպուկ արձագանքը, շատերն են խոսում թե փորձագիտական դաշտում, թե նույնիսկ իշխանական մակարդակով, որ ամեն դեպքում բանակցությունները ամենալավ ընթացքը չունեն այս պահին հայ-ադրբեջանական, և բացառված չէ, հատկապես հաշվի առնելով ադրբեջանական այդ էքսպանսիոնիստական, հա, հարձակվողական ձգտումներն ու նկարտումները Հայաստանի Հանրապետության սահմանին, ագրեսիաները և այլն, փորձ է կատարվում կրկին պատերազմի վերածել կամ օրինակ առավել լայնամասշտաբ ռազմական գործողությունների, որտեղ այս պահին ամեն դեպքում առավել շահեկան դիրքերում է թշնամին, որն է ձեր խորհուրդը փորձելու մաքսիմալ բանակցային տարբերակով զսպելու Ադրբեջանին, օրինակ հենվելով ռուսական կողմի վրա, արևմուտքի վրա, թե երկուսը զուգահեռ, թե ուղիղ բանակցությունները, ձեր տեսակետը այս հարցում։ Ես էլի մնում եմ իմ կարծիքին, որ Ադրբեջանը հիմա չի գնա լայնամասշտաբ պատերազմի։ Չի գնա ոչ թե այն համոզմունքից ելնելով, որ եթե գնա կպարտվի, թեպետ որ եթե Ադրբեջանը գնա պատերազմի, ինչպես որ շատ հաճախ ներկայացվում են և կարծես թե հատուկ մեր ժողովրդին վախեցնելու համար, ասենք իշխանությունները երևի թե ինչ-որ որ տարածքների, սիճումների հետ կապված, որ
ca ne tanclavneri baneri het capfat, asemen vor Azerbaijane uzume irce gas bank ha calciune tanel micever, rohur tiknin tranes vache nume, iev dimuțunel nu im bana aselov de recavarțiune, arșapete Aliyev-i հետ պայմանավորված գնում է այս բանին, որ Չևերջն է հասցնի այդ ցեղասպանությունը, դրանք հայոց ցեղասպանությունը, դրանք ծայրահեղացված մոտեցումներ են։ Ես չեմ կարող, ամենայն դեպս ոչ մեկը չի կարող բացառել, որ այս կամ այն քաղաքական գործիչ է, որը հասել է ինչ-որ դիրքերի, ինչ-որ Հայաստանի պարագայում մանավանդ դահանում էլ այդպես է վելելի, որիշ որ դրսի ուժ չկա նրա որպես թիկունք, բայց ես չէի հարցը այդքան ծայրահեղացնի, նաև դա շատ վատ է անդրադառնում մեր ժողովրդի հոգեբանության վրա, իսկ ինչ վերաբերվում է նրան, որ ինչպես դուք ասեցիք, չէ, ավարտի հետ չէ կապված, ինչպիսի ավարտ չէ պտի հետաձգելու, տեսեք, ես հետևյալն եմ մտածում, արևմուտք Ռուսաստան հետ արևելում է, ոնց որ ասում են, կողմնորոշումների հետ կապված, ես ասել եմ իմ դիրք որոշումը, Պեչի արևմուտքին էլ դեմ լինել, և Պեչի նաև Ռուսաստանին էլ դեմ լինել, արևմուտքը այստեղ ունի իր ներկայությունը, առաքելության, չէ, այդ պահով, որի մասին խոսել ենք, Ռուսաստանը ունի իր զինական, ռազմական ներկայությունը և դրել է խնդիր, որ եթե մենք համաձայնենք, հապկի ուժերը կգան այստեղ։ Եվ արդեն ոնց որ թեմ այն ոգևորությունը, որ մի պատ չէ, թևածում էր հայոց մեջ, բոլորը ատելությամբ են խոսում, ոչ մեկին ոչ սիրել է պետք, ոչ ատել է պետք, ատում ես քո ներսում պահի, սիրում ես, արդեն ուրեմն դու լուրջ չես, այտենց պետություն չկա, որ մեկը որ բարեկամ լինի, շահերը կամ շահերի ուրեմը համընկում կա, բանկա, հիմա ասենք ես պարագայում այստեղ լուրջ կռիվակն, հիմա տեսեք Նիկոլ Փաշինյանը ոնց որ նայում ես, ուզում է խաղալ և Արևմուտքի մեջ, և Ռուսաստանի մեջ, մի պա ոնց որ ասաց չակերտավոր զգացմունքները դեպի Արևմուտք ուժեղանում են, մի պա ասենք թե ռուսների հետ, բայց ռուսների հետ այդ սիրախաղ է, էլի, բայց մենք փոքր ենք, որ սիրախաղեր տանք, պետք է մենք կացությունը ռեալ գնահատենք ու հաշվի առնենք, որ ինչ չի կարելի անել և ինչ կարելի անել։ Եվ Ադրբեջանը սրանից հետո էլ կփորձի, ինչ-որ տեղեր առաջ գալ, կրակել, դիվերսիաներ անել, իմ խորին ամուսմամբ էլ, բայց լայնամասշտաբ պատերազմի չի գնա, որովհետև այստեղ լայնամասշտաբ պատերազմը արդեն լրիվ ուրիշ տեղ կտանի, ոչ թե մեզ ու ադրբեջանցին, այլ աշխարհին, դրա համար, դրա համար ես ինքս օրինակ որպես պատմաբան, մեր պատմությունից քիչ թե շատ տեղյակ ազնվորություն, մանավանդ այն շրջանից, որի ու ներկաշրջանի հետ կարելի է խորը համատություններ անել ու տեսնել, որ քիչ բան է փոխվել, ես խորհուրդ կտայի, որ այն մասերում, որտեղ Ադրբեջանը փորձում է մասնակի խորանալ, դրան արժանի պատասխանը տալ, դրան հաստատ չի հետևի, ինչպես որ ինչ էր Արմեն Խաչատրյան էր, ինչ էր ԿՊՀ-ական պատգամավոր, որ ասում էր, եթե մենք կարող ենք նրանց հետ մղել, բայց պատերազմ կարող է լինել, պատերազմ հաստատ չի լինի, պետք է խփել, է խնդրեմ, տեղ գյուղի մոտ ինչ եղավ, չէ, խփեցին, մենք զոհեր տվեցինք, նրանք ասում են, որ էլի ավելի շատ զոհեր են տվել, չէ, բայց ինչի՞ չէ հետևեց լայնամասշտաբ պատերազմը, եւ ուրիշ մի բան էլ ձեզ ասեմ, դուք չեք զգում մի բան, միգուցե մի քիչ երկարացրեցի, դուք չեք զգում մի բան, որ ինչ էլ ասում են ընդդիմադիրները, ինչ էլ խոսում են, իշխանությունները պատասխանում են, թե ինչ են անում, վիճում են, կռվում են, սա են անում, նա են անում, բայց արդեն որոշ տեղերում գնացել է դեմարկացիա,
Araz de limitația e gnațelă de marcația. Hântrem, et coris, corisit se agavno, et ceana pare gapa, ce? Ai te gori nor ceana pare în cățel. Asta că artem hăstac ca adrbeceani samane. Trebuie să te iși pe să lăm de limitația linii. Ai zis că ce linii la inama așa paterează. Isc miuriș bani la asem, ha aguțian, Pahu vor asmen haoțiam paimanagir, haoțiam paimanagir, haoțiam paimanagir, vor asmen Azerbaijan este când el era așa că ca vor ci haoți, ce? Haoțiam paimanagir, naaste, inspese când kvu. Ujerin, inceava sa rakșeruțean, de cum e când kvu. E vet haoțiam paimanagir, era așa ca vor ove. Ես մնում եմ այն կարծիքին, որ ներկա իրավիճակում, եթե այստեղ կարող է լինել խաղաղություն, այդ խաղաղությունը ավելի շուտ չի լինի, քան ուկրաինական հակամարտության ավարտը, եւ ես կարծում եմ, որ նոեմբերի 9-ի համաձայնագրի շուրջը առայժմ պետք է ուրեմն կենտրոնացնենք մեր բոլոր դիվանագիտական ուժերը, միգուցե Ռուսաստանի արևմուտքի հետ հակասությունները, Պարսկաստանի հետ արևմուտքի հակասությունները հաշվի առնելով, նույնիսկ այնտեղ որոշ կետեր վերախմբավորել հոգուդ մեզ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Զորավար Սեփոխ պատմաքաղաքական վերլուծական կենտրոնի տնօրեն, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Ներսիսյանի հետ քննարկեցինք հայ-ադրբեջանական հակամարտությունը, ներքաղաքական որոշակի իրադարձություններ։ Մինչ հանդիպում։